Պարոն Դանիելյան, առաջարկում եմ չգնալ, որպեսզի հետագայում անհարմար վիճակներից խոսափեք։ Ինչի համար եմ ասում, պարոն Դանիելյան։ Ձեզ ըստ երևույթին այդ տեսանյութը դուք չեք պատրաստել, որը որ այստեղից միացրեցիք, բայց այդ տեսանյութը իր մեջ շատ կոնկրետ սուտ է պարունակում, շատ վատ մանիպուլյացիա է պարունակում։ Այդ տեսանյութը միացնում եք, որտեղ վարչապետը ասում է. պիտի զրոյացվեն վարկերի, ժամկետանց վարկերի ուտեղ անջատվում է ձեր տեսանյութը։ Այդտեղ խոսքը չէ, մի վարքյան, պարոն Դանիելյան, ցույց տվեք։ Այդտեղ վարչապետի խոսքը շարունակվում է։ Ժամկետանց վարկերի տույժերը եւ տուգանքները։ Դա ասում է հեղափոխության ժամանակ, այդ ժամանակ դեռ ընդդիմադիր падգամավոր Նիկոլ Փաշինյանը։ Արդեն Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, երբ դառնում է կառավարության ղեկավար, դրանից հետո կառավարությունը տանում է շատ կոնկրետ աշխատանք Հայաստանի Հանրապետության բանկերի հետ։ Եվ արդեն 2018 թվականի հուլիսի 7-ին Հայաստանի Հանրապետությունում գործող Հայ բիզնես բանկը, Ինեկո բանկը, Յունիբանկը, սկզբում այս երեքը, հետո նաև մնացած բանկերը հայտարարություն են տարածում, որ կառավարության հետ եկել են պայմանավորվածության, որ կառավարությունը կազատի այդ բանկերին տույժեր տուգանքների վրա ավելացված հարկերից, իսկ իրենք կներեն ֆիզիկական հաճախորդների վարկերի տույժերն ու տուգանքները։ Երկու անգամ էլ ազգային ժողով օրինագիծ է եղել այդ թեմայով, ու այդ խոստումը կատարվել է։ Դուք դա բերել ներկայացնում եք որպես չիրականացված խոստում, այնինչ դա իրականացված փայլուն խոստում է, որ այո, մենք ազատել ենք մարդկանց, կառավարությունը իր հետևողական աշխատանքով խոստացել է վարչապետը հեղափոխության ժամանակ եւ դա արել է կառավարությունը, ներելով ոչ թե վարկերն ամբողջությամբ նման խոստում ոչ մեկ չի տվել, ինչքան էլ որ դաշնակցության քարոզչական թևը փորձել է դա կտրել, մանիպուլացնել, տենց խոստում չի եղել, որ բոլոր վարկերն են ջրվել, եղել է տույժերի եւ տուգանքների մասին եւ դա արվել է, բայց մենք դրանով էլ չենք սահմանափակվել։ Ու հիմա գործարկել ենք նոր ծրագիր, որով որ մարդիկ իրանց անհուսալի վարկերը կարողանում են սեփական եկամտահարկից վարել։ Օրինակ կար Քոչյանի մտքով տենց բանացներ, կար Սերժի մտքով տենց բանացներ, չէ՞, չեր անցնի, բավ պետքա դղյակները կառուցեր։ Մենք մեր խոստումը գերա կատարել ենք։ Ու հենց էսա հարցը, որ դուք մեր տված ու կատարած խոստումը մանիպուլացնում եք, կեղծում եք ու բերում եք դա ներկայացնում եք որպես չարված։ Ինչևէ, ասում եք օպերացիաներ եք իրականացնում, ընդդիմադիր համայնքապետը, էլի համայնքապետը փոխվում է, դառնում է բան։ Բա դուք այդ ինչ օպերացիա եք բան արել, իրականացրել, որ Իմ քայլը դաշինքի 98-րդ համար Տիկին Աննա Գրիգորյանը դարձել է Հայաստան դաշինքի падգամավոր Տիկին Աննա Գրիգորյանը, այդ ինչ օպերացիա եք իրականացրել։ Թե տենց կարելի է, երբ որ Իմ քայլով դառնում են падգամավոր գալը տեղ, բայց չի կարելի, որ ընդդիմադիր ավականին ուրիշ ուղղությամբ քվեարկել։ Կարելի է, օքեյ է այդ։ Մի դեպքում օքեյ է, մի դեպքում օքեյ չէ, ո՞նց է տենց ելնում։ Օրինակ, երբ որ տենց բան եք ասում, պետք է խմբակցությունը որոշեք ու Տիկին Աննա Գրիգորյանի խմբակցությունից հեռացնեք, եթե դա տենց անընդունելի, անթույլատրելի երևույթ է, բայց չէ, շատ հարմար իրար հետ աշխատում եք, ողջունում եմ դա, բայց այդ դեպքում մի ասեք, որ դա անընդունելի բան է այն դեպքում։ Հաջորդը, ասում եք, պարոն Մինասյան, ասում եք շոու եք անում, երբ որ Վարդանիկին ձերբակալում եք։ Նախ ով է շոու անում, ուզեցա հասկանամ ով է շոու անում, եւ պարզվեց, որ շոու դուք եք անում, պարոն Մինասյան։ Աղմուկ եք բարձրացնում, էս եք անում, մտել եմ Երևանից, այն օրվա սաղ բոլոր լրատվականների էջերը թերթում։ Տեղում են մի 10-20 ընդդիմադիր լրատվական, ձևի համար մի հատ մեծ լոյալ լրատվական տեղում չի եղել։ Ոչ իմացել են, ոչ գնացել են, ոչ բան են արել։ Այդ աղմուկը դուք եք բարձրացրել։ Շոուն դուք եք սարքել։ Պարոն Մինասյան, մարդիկ գնացել էին, որպեսզի սիրուն, հանգիստ ձերբակալեին ինչ-որ մեկի, ով որոշել էր, որ պետքա 4 միլիոն դրամի կաշառք լափեր։ Սիրուն իրանց ծառայողական պարտականությունների շրջանակներում։ Ընդամենը գնացել են խուզարկություն էին անելու եւ ձերբակալ են, բայց չէ, օй, հասեք, բռնաճնշումը քաղբանտարկյալա, Վարդանիկը քաղբանտարկյալա, այդ այնց դեմքի արտահայտությամբ են լայվերն էլ նայում են, միջև մը բան չեմ անում, էլի այդ շատ հետաքրքիր լայվեր էին ստացել ընդդիմադիր լրատվականները, պարոն Մինասյան, ու դրա արդյունքում բան եք անում, ասում եք շոու եք սարքում, մենք ենք սարքում, դուք եք շոու սարքում։ Ինչքան կոռուպցիոներ, մարդասպան, տանձ, խնձոր, մանդարին, ինչքան տես կիսակրիմինալ դեմ կա, տանում եք, սարքում եք, բերում ա տենց, մարդը հասկանում է, ինչ-որ մի ձևից ինֆորմացիա ստանում, որ իրա գործերը հեսա ինչ-որ մի փուլ առաջ են գնալու,
ակտիվ քաղաքականություն է մտնում, մեկ էլ ինչ-որ մի հատ հերթական կոռուպցիոներ, ասենք, մելկի էլի ձեր աշխատանքային լեզվով ասած, մելկի կոռուպցիոների բռնում են, օй, սա քաղաքական հետապնդում է, կներեք էլի ժողովուրդ, որն է քաղաքական հետապնդում, ասենք, այդ զապիսը լսում ես, ասում է 4 միլիոնը վերու, դրա ինչն է քաղաքական, ոնց կարա դա համարվի քաղաքական հետապնդում առհասարակ, էլ չեմ խոսում բանի մասին, արժանապատվության ու արժանապատվության նվաստացման ու դաշնակցության անկախության ջատագով լինելու մասին։ Ձեր սիրած գիրքը նորից բերել ենք այստեղ, պարոն Մինասյան։ Spy Master հեղինակված է ձեր շատ սիրելի սովետական KGB-ի հակահետախուզության պետ գեներալ պարոն Կալուգինի կողմից, որտեղ էլի նորից բացում ենք պարոն Մինասյան ձեր սիրելի 221-րդ էջը, որտեղ պարոն Կալուգինը շատ մանրամասն գրում է, թե ինչպես է սովետական KGB-ն միջև 1980-ականները ամբողջ թափով KGB-ի գործակալներ ներդրել դաշնակցության շարքերը այնքան ժամանակ, միջև դաշնակցությունը ամբողջությամբ վերածվել է սովետական KGB-ի կամակատար միավորի։ Ես չեմ ասում, այս մարդը, այս իր գրքում գրում է սովետական KGB-ի հակահետախուզության պետը։ Հիմա երբ որ ասում եք, որ Պարոն Ռուբինյանն է շատ սիրում ասել, ինչը փոխվեց դաշնակցությունում, ինքը սովորաբար չի սիրում, երբ որ մենք բան ենք անում, մեջբերումներ ենք անում հեղինակավոր մարդկանցից, բայց այնուամենայնիվ, էս է փոխվել, պարոն Մինասյան, մարդը շատ հստակ ժամանակագրությունն էլ է նկարագրում։ Ու դրա համար է, որ դուք անկախության համար չեք պայքարում։ Այստեղից պարոն Մանուկյանն ասում է, մեկ էլ բոլշևիկներն էին դաշնակցության դեմ պայքարում, որ բոլշևիկները։ Այն նույն կոմունիստ բոլշևիկները, որոնց հետ Գյումրիում հիմա կներեք արտահայտությանս համար օրթախեք, այդ ձեզ թվում է ժողովուրդ ջան, այդ տենց բան է, հա, տենց կոմունիստական կուսակցություն աջակցել է, այդ տենց նորմալ բան է, որ դուք գաք մի հատ էլ ստեղ ասեք, այ դուք քաղաքական հետապնդում եք անում, հետո էլ մեզ ասեք դուք սենց դուք կնես, չէ, դուք կոմունիստ եք, դուք կոմունիստական կուսակցության աջակից եք, այդ նորմալ բան չի ժողովուրդ ջան, այդ բանն է, տենց խարան է, կներեք արտահայտությանս համար։ Դա խարան է, որը դուք հիմա կրում եք։ Հələ էլ չասած, որը մի հատ էլ այդ կոմունիստական կուսակցության թեկնածուն լինի Վարդանիկը, որին դուք աջակցում եք, ախր հասկանում եք, դա ինչ բան է։ Ու ազգային արժանապատվության մասին անկեղծ եմ ասում, էլի ամենայն հարգանքով։ Ազգային արժանապատվության մասին հազար ներողություն, բայց մեզ թող դաս չտա, էլի, ինչ որ մի քաղաքական միավոր, որին վերբովկա են արել, որին KGB-ն սարքել է իր, ինչ ասեմ, չգիտեմ ինչը։ Չեք կարա դուք արժանապատվության մասին մեզ դաս տաք։ Չեք կարա ազգային արժանապատվության նվաստացման մասին խոսակ։ Ուղղակի ֆիզիկապես չեք կարա, տենց չի լինի, ժողովուրդ ջան։ Ազգային արժանապատվությունը դա Հայաստանի Հանրապետությանը ծառայելն է, ոչ թե սովետական կամ ռուսական KGB-ին։ Տենց ազգային արժանապատվություն ես չգիտեմ, որ պետքա ծառայի սովետական KGB-ին։ Տենց չի լինում ուղղակի, պարոն Մինասյան։ Ու հիմա էլ գնացել եք բան եք անում, Գյումրիում աջակցում եք կոմունիստական կուսակցության թեկնածու Վարդանիկին, որը նաև պարբերաբար խոսում է այն մասին, որ Հայաստանը պետք է Բելարուսի օրինակով մտնի միութենական պետություն, մեզ ասում եք մենք անկախության ջատագով ենք։ Հա բան չենք, ժողովուրդ ջան։ Ստեղ բան չի, գժի դար չի, կներեք, էլի ես բառը ասեցի, ես այլ ասելու են թիրախավորում եք հազար ներողություն, բան չենք, ասենք, անջատված չենք։ Անադեկվատ չենք, Տիկին Վարդան, որ դուք միութենական պետության ջատագով կոմունիստին աջակցեք, հետո մեզ ասեք, որ դուք անկախության ջատագով եք, չի լինում այտենց։ Բայց այստեղ մի կարևոր բան էլ կա, էլի ախր հասկանում եք այս ամեն ինչի մեջ։ Դուք շարունակում եք ծառայել այն նույն ուժերին, որոնց որ ծառայել եք այն ժամանակներից սկսած։ Դուք շարունակում եք ծառայել այն նույն նպատակներին, որոնց որ ծառայել եք։ Բայց դուք մարդկանց ներկայացնում եք դրա 180 աստիճան տարբեր է, 90-ականների հետ ձեր հիմիկվա տարբերությունը էդ է։ Այն ժամանակ դուք կանգնում պարզ ասում եք, այո, մենք դեմ ենք անկախությանը։ Հիմա դուք դա պարզ չեք ասում, դուք դրա հակառակն եք ասում, ասում եք մենք կողմ ենք խաղաղությանը եւ անկախությանը։ Բայց ասենք ինչ ասեմ, էլի ձեր աշխատանքային լեզվով ասած, ի հիժու պանյատնը, որ ձեր իշխանության գալու դեպքում Հայաստանում լինելու է եւ պատերազմ եւ անկախության կորուստ։ Որտեվ ձեր դաշինքից առանձնացած sense բանը Տաշեղի պես Թևանյան Անդրանիկը շատ մի բան է ասել է առանց Ղարաբաղի հարցի Հայաստանի Հանրապետության գոյությունը իմաստ չունի։ Եվ հետևաբար Հայաստանի Հանրապետության գոյությունը դուք պետքա դադարեցնեք։
Դա է ձեր քաղաքական գլխավոր բանը լինելու, նպատակը լինելու։ Կարող է դուք անձամբ դրան դեմել լինեք, հարգելի գործընկերներ, բայց երբ որ հրամանը գալիս է ձեր համար այսպես մատի նշանով, դուք այն կատարել, չկատարել չեք կարող։ Շնորհակալ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։